Պարոն Աբրահամյան, ինչպես եք մեկնաբանում այսօր մեկնարկած գործողությունները առհասարակ Ռոբերտ Քոչարյանի ընտանիքի, նրա հետ փոխկապակցված բիզնեսների, այդ բիզնեսների տնօրենների տներում նաև խոզարկություններ էին իրականացվում, սա ինչի արդյունքն ու հետևանքն է ըստ ձեզ։ Անկասկած քաղաքական հետապնդման հետ գործ ունենք եւ ես կասեի նույնիսկ միգուցե նաև քաղաքական հաշվեհարդարի հետ գործ ունենք։ Մենք մեր խմբակցությունը, մեր դիրքորոշումը հայտնել ենք, ակնհայտ էր երեք տեղի ունեցած միջադեպից հետո նման, այսինքն հաջորդ առավոտ նման գործողությունը բացահայտ ցույց է տալիս, որ սա քաղաքական հետապնդում է եւ փաստացի իշխանությունները նման պարագայում, երբ որ հանդիպում են համապատասխան արձագանքի, դիմում են արդեն իրենց մահակի իրավապահ համակարգի օգնությանը, այսպես ասած։ Պարոն Աբրահամյան, Նիկոլ Փաշինյանը եկավ խորհրդարան, ելույթներ ունեցավ, մշակել էիք ԿՊ-ի հետ համագործակցություն, այսպես ասած համագործակցություն ձեռք բերել բարեկրթության հետ կապված, պահպանվեց այդ բարեկրթության կանոնը։ Հարաբերականորեն կարելի է ասել պահպանվեց, եթե չհաշվենք մի քանի միջադեպեր, որոնք եղան, հատկապես այն ժամանակ, երբ որ Նիկոլ Փաշինյանը եւ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամները կաթողիկոսին, ամենայն հայոց կաթողիկոսին սկսեցին անվանել Ավազանի անունով, նաեւ նման արտահայտություն հնչեց, նաեւ այսօր այլ բառ է հնչել, որը որ բարեկրթության սահմաններից դուրս էր եւ ընթացքում բոլոր դեպքերում տեսանք, որ հարաբերականորեն բարեկրթությունը պահպանվել է, ինչ վերաբերում է բուն ծրագրի քննարկմանը, մենք մեր գնահատականը տվել ենք թե մեր քվեարկությամբ, թե նաև խմբակցության անունից պարոն Կարապետյանի ելույթը, դա այն գնահատականն էր, որ մեր խմբակցությունը տվեց եւ մեր քաղաքական ուժը։ Նիկոլ Փաշինյանի ներկայացրած ծրագրից եւ այն խոսույցից, որը հնչեց ազգային ժողովում, ձեր կարծիքով ամենայն հայոց կաթողիկոսի նկատմամբ գործընթաց սկսվի թե ոչ։ Կտեսնենք բոլոր դեպքերում որոշակի, այսպես ասած, անոնսը տվեց, մենք եկեք չմոռանանք ինչի համար է մինչ օրս հունիսի 17-ից անցած տարվա կալանքի տակ գտնվում, անազատության մեջ գտնվում Ուժեղ Հայաստան դաշինքի առաջնորդ Սամվել Կարապետյանը մեր ձևով եկեղեցին պաշտպանելու համար հավաստիացնում ենք, պաշտպանել ենք եւ պաշտպանելու ենք մեր ձևով հայ առաքելական Սուրբ եկեղեցին։ Պարոն Աբրահամյան, իսկ ինչպես եք պատրաստվում պաշտպանել, պայքարել, դիմակայել այս բռնաճնշումներին, քանի որ ինչպես տեսնում ենք, ընդհանրապես պետք է որ Նիկոլ Փաշինյանը գա ԱԺ, ելույթ ունենա եւ վերջ հաջորդ րոպեից, հաջորդ օրից, հաջորդ պահից իրավապահները անցնում են գործի։ Գիտեք, դա ավելի շատ վկայում է իշխանությունների թուլության մասին, իշխանությունները ակնհայտորեն դիմում են իրավապահ համակարգին, այդպես ասած մահակի տեսքով այն դեպքերում, երբ որ հասկանում են, որ քաղաքական դաշտում, քաղաքական տիրույթում ընդդիմության հետ չեն կարող մրցակցել, ինչի վառապատույցը նաև տեսնում ենք հիմա։